Lakers-ը հաղթեց օրվա կենտրոնական խաղում, Golden State-ը ջախջախեց Dallas-ին։ NBA-ում հերթական խաղը այն օրը լեր հանդիպումներով։ Los Angeles Lakers-ը օրվա գլխավոր դիմակայությունում հյուրընկալվել էր Brooklyn-ին։ LeBron-ը եւ ընկերները կարողացան 106-96 հաշվով պարտության մատնել Harden-ին եւ իր թիմակիցներին։ Lakers-ի կազմում շարքը վերադարձել Anthony Davis-ը, իսկ Brooklyn-ից բացակայում էին Kevin Durant-ը եւ Kyrie Irving-ը։ Հյուրերից լավագույնը LeBron James-ն էր, որը վաստակեց 33 միավոր, կատարեց 7 rebound եւ 6 արդյունավետ փոխանցում։ Տանտերերից ամենաարդյունավետը James Harden-ն էր, 32-ամյա բասկետբոլիստը իր անվան դիմաց գրանցեց Triple-double, 33 միավոր, 12 անդրադարձի տիրում և 11 արդյունավետ փոխանցում։ Lakers-ը արևմտյան կոնֆերենցիայում 8-րդն է, Brooklyn-ը արևելյանում 3-րդը։ Golden State-ը սեփական հարկի տակ 130-92 հաշվով պարտության մատնեց Dallas-ին։ Golden State-ից միանգամից 7 խաղացող կարողացավ վաստակել 10 + միավոր։ Առաջատար Steph Curry-ն իր անվան դիմաց ունեցավ 18 միավոր, 9 rebound և 7 արդյունավետ փոխանցում։ Dallas-ից ամենաարդյունավետը Luka Doncic-ն էր, 25 միավորով և 8 անդրադարձի տիրմամբ։ Steve Kerr-ի թիմն արևմտյան կոնֆերենցիայում 2-րդն է։ Dallas-ն այս պահին 5-րդ հորիզոնականում է։ Մյուս խաղերում գրանցվեցին հետևյալ արդյունքները. New Orleans-ը պարտվեց Philadelphia-ին, Denver-ը կարողացավ հաղթանակի հասնել Detroit-ի նկատմամբ, Toronto-ն պարտության մատնեց Charlotte-ին, Clippers-ն էլ ուժեղ գտնվեց Washington-ից, Sacramento-ն զիջեց Boston-ին, իսկ San Antonio-ն կարողացավ առավելության հասնել Houston-ի նկատմամբ, վերջին խաղում էլ Minnesota-ն ավելի արդյունավետ գտնվեց Portland-ից։